Հավեր սիրո երկիչ Հայկոն այսօր կդառնար 49 տարեկան։ Հայկոն սովորել է Երևանի թիվ 170 ապա Թումանյանի անվան թիվ 32 միջնակարգ դպրոցներում։ 1987 թվականին ավարտել է Երևանի Չուխաջանի անվան երաժշտական դպրոցը եւ ընդունվել Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարան։ 1996 թվականին Մոսկվայի 96 երկի փառատոնի ժամանակ արժանացել է առաջին մրցանակին։ 1997 թվականին մասնակցել է Նյու Յորքի Big Apple երկի փառատոնին եւ դարձել հաղթող։ 1998 թվականին հայկական Այո երկի մրցույթի ժամանակ արժանացել է լավագույն հեղինակ կատարող մրցանակին։ 1999 թվականին ավարտել է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիան։ 1998 թվականին, 1999 թվականին, 2002 թվականին, 2003 թվականին եւ 2006 թվականին հայկական երաժշտական ամենամյա մրցանակաբաշխության ժամանակ արժանացել է տարվա լավագույն երգիչ մրցանակին, 2002 թվականին տարվա լավագույն նախագիծ, տարվա լավագույն ալբոմ, 2003 թվականին տարվա լավագույն դեսասկավառակ մրցանակներին, 2003 թվականին առաջին մենահամերգով հանդես է եկել Միացյալ Նահանգների Լոս Անջելես քաղաքում։ 2006 թվականին Հայաստանի նախագահի հրամանագրով նրան շնորվել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի կոչում։ 2007 թվականին ներկայացրել է Հայաստանը Եվրատեսիլ երկի միջազգային մրցույթի ժամանակ եւ զբաղեցրել 8-րդ հորիզոնականը։ 2007 թվականին, 2010 թվականին եւ 2011 թվականին արժանացել է տարվա լավագույն կոմպոզիտոր մրցանակին «Մի վախեցիր», «Սպանված աղավնի», «Խաչակողի հիշատակարանը» ֆիլմերի երաժշտության համար։ Գրել է նաև «Ոչինչ չի մնա», «Հոբելյանական հաճախորդ», «Վանածովուն արշալույսը», «Գարեգին նշտե» ֆիլմերի երաժշտությունները։ 2011 թվականին Մոսկվայի հայկական երաժշտական Արմենիա ամենամյա մրցանակաբաշխության ժամանակ արժանացել է 11-ի երգիչ մրցանակին։ 2012 թվականին Արմենի հեռուստաընկերությամբ հանդես է եկել որպես Հայաստանի ձայնը հեռուստանախագծի երաժշտական պրոդյուսեր։2021 թվականի սեպտեմբերի 29-ին ցավոք հիվանդությունից հետո կյանքին հրաժեշտ տվեց սիրելի երգիչն ու կոմպոզիտորը։ Տաղանդավոր երգչին հավատարիմ հանդիսատեսն երկրպագուներն այսօր էլ վառ հիշում են նրան։ Նա ապրում է իր երգերով ու ստեղծագործություններով։ Սիրո ճամփորդ